Ողջույն, մենք դարձյալ հանդիպեցինք այս ձևաչափով, իսկ դա նշանակում է, որ ունեմ քննարկման նոր թեմա։ UNICEF-ի հետ համագործակցությունն ինձ թույլ է տվել մեկ նախագծի շրջանակում հավաքել առաջատար հոգեբանների, հայտի մարդկանց, փորձագետների։ Մենք կազմել ենք երեխաների ու մեծահասակների հոգեկան առողջությանն առնչվող թեմաների շարք, խորությամբ ուսումնասիրել ենք դրանք, առանձնացրել ենք այնինչ արժանի է ձեր ուշադրությանը։ Այսօր ցավոտ, բայց մեր օրերի համար շատ կարևոր թեմա ենք ուսումնասիրելու։ Կյանք, կորստից հետո։